Շնորհակալություն ազգային ժողովի մեծարգո նախագահ, հարգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, ես եկել եմ ամբիոնի մոտ թեմայից կշեղվեմ, բայց շատ կարևոր ուրախալի լուր պետք է հայտնեմ։ Հայաստանի Հանրապետությունում երկնիշ տնտեսական աճը շարունակվում է և քիչ առաջ ազգային վիճակագրական ծառայությունը հրապարակեց մայիս ամսվա և հունվար մայիսի տվյալները և նշեմ, որ մայիս ամսվա ընթացքում մենք ունենք 13.7% տնտեսական աճ, տնտեսական ակտիվության աճ, այսինքն տնտեսական ակտիվությունը ի հեճուկս նույն բյուջեի քննարկումների ժամանակ, երբ որ նշում էին, դե բազան հիմա կբարձրանա, կտեսնենք ինչքան աճ կունենանք, արագացել է, և մի շատ կարևոր բան էլ արձանագրեմ, գնաճը Հայաստանում իջել է մայիս ամսին 1.3%, և այդ ցուցանիշով մենք աշխարհում ունենք ամենացածր գնաճ ունեցող երկրներից մեկն ենք այս պահին, 1.3%, երբ որ հունվար մայիսն ենք նայում, այսինքն 5 ամսվա տվյալներով, հիշեցնեմ, մեր թիրախը 7%-ն է, այսինքն այդ խոստումն ենք մեր ժողովրդին տվել, բայց մենք հունվար մայիսին ունենք 12.5% տնտեսական ակտիվության աճ, այսինքն մեր հունվար մայիսի տնտեսական ակտիվությունը հավասար է փաստացի անցած տարվա տնտեսական ակտիվությանը նույն, որը ամբողջ տարվա ընթացքում գրանցվեց, և անցած տարվա համար մենք հիմա 12.5%-ով ավելի բարձր է մեր տնտեսական ակտիվությունը, և նշեմ, որ հիմնական տնտեսական ակտիվության աճի հիմնական ուղություններն են առևտուրը, այնուհետև ծառայությունները, հետո շինարարությունը և վերջում արդյունաբերությունը, այսինքն այս 4 հիմնական ճյուղերի աճի հաշիմին ենք մեր տնտեսական աճը ապահովում, ինչը նույնպես կարևոր ենք համարում։ Սա շատ կարևոր ցուցանիշ է, այսինքն մենք այս պահին ունենք աշխարհում ամենաբարձր տնտեսական ակտիվության աճերից մեկը և միևնույն ժամանակ ամենացածր գնաճը։ Սա կարծում եմ օրվա կարևոր լուրն է, շնորհակալություն։